Տիմ Կրճան, նախ հարց պատասխանը սկսենք սկզբից, ձեր հարցի վերաբերյալ, ոչ թե հնչեց, որ գրավոր պիտի պատասխանի, այլ ըստ կամային, հա, որոշվեց, որ չպիտի պատասխանել, սա որքանով աղերս ունի աժկանունակարգ օրենքի հետ ընդհանրապես։ Այս ազգային ժողովը ընդհանրապես ոչ մի աղերս չունի աժկանունակարգ օրենքի հետ, առավելևս այն մարդիկ, ովքեր չգիտեմ ովքեր են իրանք, ազգային ժողովի նախագահ են, նախագահի ԺՊ են, մի խոսքով այդ ողջ կազմը, որ նստած է այնտեղ ԿՊ-ի անունից, որևէ աղերս չունի աժկանունակարգ օրենքի հետ, ինչ վերաբերում է իմ հարցերին, սովորական է դարձել, որ պատասխան չկա, որտեվ պատասխանող չկա, Հայաստանի Հանրապետությունում չկա իշխանության սուբյեկտ։ Եվ երբ որ լինի այդ իշխանության սուբյեկտ, ինքը կպատասխանի, թե ինչի մի ժամանակ ասում էր, որ կարմիր գծեր պիտի չլինեն, դա չարիք է, արագաչափ պիտի չլինի, դա չարիք է, հիմա կա եւ ավելանում է։ Ինչի որ այն հանրային ծառայությունները, գազը, լույսը, ջուրը, ոչինչ պիտի չթանկանա, հիմա ամեն ինչ թանկացել է։ Ակնհայտ է, որ եթե Հայաստանում կա իշխանազավթներ եւ իրանց նպատակը օր առաջ, ժամ առաջ, վայրկյան առաջ, բոլոր դիմադրողականության օղակները Հայաստանի Հանրապետության ժողովրդի եւ պայքարի կոտրելն է, որպեսզի շարունակ ամիսներ մնան այս իրենց զավթած աթոռներին, ակնհայտ է, որ իշխանության ուղղված հարցերը մնալու են անպատասխան։ Նիկոլ Փաշինյանը ձեզնից ակնկալում է հստակ պատասխան, ի վերջո սանասարը կուբատլու է, թե ոչ։ Ես Նիկոլ Փաշինյանին ուզում եմ ասել, որ Հայաստանի Հանրապետության նախկին ղեկավարները, ովքեր պահել են Հայաստանն ու Արցախը, թող ինքը մեզ հետ տա, երբ միջև 2020 թվականի այդ քաոսը, աղետը ու իր ստորագրած կապիտուլյացիան, այն Հայաստանը, որտեղ կար ազատ ու անկախ Արցախ, այն Հայաստանը, այն իրականությունը, որտեղ կար Հայաստան իր տարածքային ամբողջականությամբ, իր ինքնիշխանությամբ, որտեղ կար Հայաստան, որը բանակցող էր, որտեղ կար Հայաստան, որը սուբյեկտ էր եւ ոչ թե բանակցային սեղանին ընդհանրապես առարկա եւ իր ինչին վերածել է ինքը Հայաստանը։ Այդ ժամանակ մենք կնստենք, կխոսենք։ Ես հասկանում եմ, որ ընդդիմադիր Նիկոլ Փաշինյանին այս դուխով, նոր դուխով, իբր դուխովը շատ հեռու եւ մութ անկյունում թաղել է եւ ուզում է մոռացության մատնել, բայց այն ժամանակ, երբ որ այդ Նիկոլը խոսում էր այն Հայաստանում, որ ուներ տարածքային ամբողջականություն, անվտանգություն եւ երկու հայկական պետական։ Տիկին Մկրչյան, Նիկոլ Փաշինյանը ասում է, եթե ինձ նորից ասեք խոխանցնող եւ այլն, շարունակել եմ մատով խոսել, հա՞ ձեզ հետ։ Այսքանից հետո ինչպես եք պատկերացնում հետագայում խորհրդարանական աշխատանքը եւ երկխոսությունը կառավարությանը։ Այնպես չի, որ առաջի անգամ էր այս անադեկվատ պահվածքի իշխանազավթների կողմից, իրենց համար դա արդեն նորմա է դարձել։ Մենք այս ազգային ժողովը ամենասկզբից էլ հասկացել ենք, թե ուր ենք գալիս, ամենասկզբից էլ հասկացել ենք, որ այստեղ կառուցողականության եւ աշխատանքի փոխհարաբերություն հնարավոր չի կառուցել, որովհետև կողմեր չկան պարզապես, այստեղ կա իշխանազավթներ եւ մարդիկ, ովքեր հայտնվել են ազգային ժողովում միայն մի օրակարգով, Հայաստանում ստեղծել իշխանություն, որը գոնե կունենա նվազագույն վստահություն կվայելի հայ ժողովրդի կողմից, որ բանակցությունների սեղանին հայկական շահ է պաշտպանում եւ հայկական շահն է առաջ տանում։ Այս ազգային ժողովը օր առաջ պիտի գոյություն չունենա այն փաստի ուժը, որ Հայաստանի Հանրապետությունում իշխանազավթները պիտի չունեն, այն խմբակը, որը կեսը տեղավորվելա գործադիրում, կեսը տեղավորվելա օրենսդիրում, ես հասկանում եմ, ում գթել են, կեսին տարել են գործադիր, կեսին օրենսդիր, որտեղ Հայաստանի Հանրապետության որևէ քաղաքացի չի ուզում սրանց հետ գործ ունենալ։ Եվ այս մարդկանց կենսագրության մեջ ընդհանրը գրվելու է, որ նոյեմբերի 9-ի քաոսից եւ կատաստրոֆայից հետո իրանք մարդիկ էին, ովքեր ազգային ժողովում աշխատելու եւ նախարարի պորտֆել ունենալու համար գնացին կապիտուլյանտ Նիկոլի հետ։ Facebook-յան գրառումների համար, որակումների, հա, դավաճան եւ այլն, մարդիկ քրական հետ ապանդումների ենթարկվում, Նիկոլ Փաշինյանը ամբողջ ընդդիմությանը մեղադրեց դավաճան եւ թալանչի լինելու մեջ, ինչ եք պատրաստվում անել։ Այս ջուրագրգիր վիճակը իր ամբողջությամբ խոսում է նրա մասին, որ այսօր ազգային ժողովում առկա ընդդիմությունը խփում է հենց նշանակետին եւ մեխին, որովհետեւ եթե այդ ամեն ինչ իրականություն չլներ, եթե Շուշին հանձնված չլներ, եթե Հադրութը հանձնված չլներ, եթե Արցախ զենք ու զորք մատակարարված լիներ, եթե այս հրամկազմի փոփոխությունները եւ բանակի գլխատումը չլնեին դիտավորություն եւ հակառակը դրանք լինեին ամրակցելու եւ բանակը նոր թափով, նոր ուժ հաղորդելու համար, ինքը այսպես վստահեմ չէր նյարդային։ Իր նյարդերը գալիս են նրանից, որ ինքը շատ լավ գիտի այն իրականությունը, որում ապրում է, եւ ինչքան էլ որ իշխանությունը զավթած պահի, գալու է մի օր, որ ինքը լինելու է պատասխանատվություն է կրելու իր գործած մեղքերի համար հայ ժողովրդի առջեւ։ Եթե հողում կատարեց նույն մադրիդյան սկզբունքներին, թե իր նախկիններն էլ էին բանակցում, հա, այդ տարածքները հանձնել։ Դրան գիտեք ինչ պատասխանել են ՌԴ-ի
համանախագահներից Պապով նա պատասխաններ, ԱՄՆ համանախագահներից Որլիքն նա պատասխաններ, Միսկի խումբ նա պատասխաններ իր բազմաթիվ հայտարարությունները, որտեղ գրվել է, թե ինչի համար էին բանակցում, գրվել է, որ Արցախի կարգավիճակը մշտապես առանցքային է եղել, այդ նախկին իշխանություններն էր, այդ մադրիդյան սկզբունքների եւ հետո նաեւ Կազանի փաստաթղթում է եղել, որ որևէ կերպ ազգերի ինքնորոշման իրավունքը չի ստորադասվել կամ ազգերի ինքնորոշման իրավունքը մեկ վայրկյան անգամ չի նահանջել։ Հետևաբար այդ Ալիևյան ձևակերպումները, որ իրենց հուշել են մեր թշնամի Ադրբեջանից, ես Նիկոլի տրամաբանության մեջ գոնե այս ամեն ինչը ավելի շատ ապացուցելու, որ ինքը այս պետություն եկել է քանդելու եւ այս ավերակները անգամ չթողնելու, գոնե դրանք չէի անի, որ չապացուցեի լրացի ճանկը։